17 ամյանդ միջումից հետո կանադահայ երաժիշտ դիրիժոր Սիմֆոնիա Տորոնտո կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար Նուրհան Արմանը դարձյալ հայրենիքում է։ Հայտնի երաժիշտը Հայաստանում է կամերային երաժշտության ազգային կենտրոնի հրավերով մասնակցելու նոր հայահավաք երաժշտական նախագծին։ Հրավերն ընդունել է սիրով և աշխարհի տարբեր երաժշտական կենտրոններում սփռված հայկական ստեղծագործական ներուժը համախմբելու գաղափարը հատկապես կարևոր է համարում հետպատերազմական ծանր շրջանում։ Սկանչելի պրոյեկտ մնա ադիկա մանավատ հիմա ճիշտ ադենին է, քանի որ թե պատերազմունինք վիրուսիտեմ, այսինքն արվեստը միակ մեկ կապն է, ամենազորավոր կապն է սպյուրկին էտ արվեստը նորեն, կանտե կոմերսը, կանտե բիզնեսը։ Մայստրո Արմանը հայահավաքի հրավիրյալ երաժիշտներից երկրորդն է։ Սիրիահայ դիրիժոր Սիրիայի ազգային սիմֆոնիկ նվագախմբի ղեկավար Միսակ Պախպուտարյանից հետո։ Նախագիծը նպատակ ունի Հայաստան բերել շատ հնչեղ անուններ, որոնք իրենց հետ նաև մեծ ոգեշնչում կբերեն հայրենիք։ Վաչե Շարաֆյանի գնահատմամբ այս նախագիծը համախմբման մեծ ներուժ ունի։ Մենք շատ կարևոր մի միսիա պիտի ուղեկցենք, հենց ամենալավ ուժերը բերել Հայաստան ամենախելամիտ մարդկանց, ամենակայացած մարդկանց, որովհետև նրանց ներդրումը Հայաստանում կարող է լինել այսօր շատ կարևոր, և իրապես շատ կարևոր է դա այս գիտակցել և բերել լավագույն ուժեր Հայաստան։ Եվ այս առումով հայահավաք նախագիծը, որը նախաձեռնել է կամերային երաժշտական տունը, շատ կարևոր է համարում։ Տասնամյակներ շարունակ Նուրհան Արմանը սփյուռքում քարոզել է նաև հայ երաժշտությունը, ոչ միայն դասականներին, այլև ժամանակակից կոմպոզիտորներին։ Վերջին խոշոր և հաջողված նախագիծը Կոմիտասի 150-ամյակին նվիրված համերգն էր Տորոնտոյում։ Թեման կոնսերտին Կոմիտասը ցուցունել իր պես աշխատող կոմպոզիտորներու հետ միասին, որպեսի կանադացի ժողովուրդը դեսնա և կարենա փախտադել ինչ Կոմիտասը էր և ինչ Բարտոկը էր կամ հույն կոմպոզիտոր Նիկոս Սկալկոտաս։ Անոնք որ բոլոր այս կոմպոզիտորները կործածեցին ֆոլկլորիկ թեմաներ և ժողովրդական մեղեդիներ, որ Կոմիտասը ած բանի մեջ ուզեցի տնել։ Համերգի մենակատար Քյոլնի կոնսերվատորիայի շրջանավարտ Սոնա Բարսեղյանը Մայստրո Արմանի հետ գործակցել է դեռ Տորոնտոյում ապրած շրջանում։ Այժմ նրա ղեկավարած համերգում նվագելու է Բախի դաշնամուրի կոնցերտը, որը մեծ պատասխանատվություն է համարում։ Բախը այն կոմպոզիտորն է, ում ստեղծագործությունները դու չես կարող ուղղակի կողքով անցնել, այսինքն դա մի խորը, այսինքն դա մի հատ պատմություն է և մեծ շրջան է, որը սկիզբն է և ջազի, և դասական երաժշտության, և իհարկե այդ ամենը ես շատ կարևորում եմ և մեծ պատասխանատվությամբ եմ մոտենում։ Իսկ համերգային նախագծերին զուգահեռ կամերային երաժշտության տանը երաժշտություն ամենօր խորագրով ներկայացված են նաև Կարեն Գրիգորյանի գեղանկարչական աշխատանքները, որոնց երաժշտասերները կարող են ծանոթանալ մինչև նոյեմբերի 29-ը։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։